Բարև ձեզ։ Ես եկել եմ ձեզ ողջույնի խոսք ասեմ։ Այն ինչը որ պետք է ասեմ, բազմիցս դուք լսել եք, բայց ես Աստծուն շնորհակալ եմ, որ հնարավորություն ընձեռնվեց այսքան մոտիկ տարածությունից նայեմ ձեր աչքերի մեջ և ասեմ, որ դուք գողացել եք իմ հայրենիքը։ Դուք գողացել եք իմ հայրենիքը, դուք շարունակում եք գողանալ իմ հայրենիքը։ Դուք մի րոպե, մի րոպե։ Դուք իմ ազգի մի ամբողջ երիտասարդ սերունդ եք ոչնչացրել։ Դուք լավ եմ արել։ Ես իմ սրտի խոսքն եմ։ Դուք գողացել եք իմ երեխեքին։ Դուք գողացել եք իմ եղբորը։ Դուք իմ եղբորն եք գողացել։ Դուք գողացել եք իմ ուրախությունը։ Ձեր հարցին ես հիմա հարցով պատասխանեմ։ Դուք գիտեք քանի բարձրաստիճան սպա, բարձրաստիճան սպա, բռնի անհետացած և կամ անհետ կորած բարձրաստիճան սպա ունեք, քանի հատ ունեք։ 197 անհետ կորած է։ Անհետ կորած, քանի բարձրաստիճան, ես ասում եմ, քանի բարձրաստիճան սպա ունեք բռնի անհետացած։ Ընդհանուր բռնի անհետացածների թիվը 197 է։ Ինձ համար բարձրաստիճան, ցածրաստիճան կապ չունի։ Անհետ բռնի անհետացած։ Մեզ կոտորել։ Ում ձեզ կոտորել։ Դուք մեզ կոտորել եք։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, Հանգիստ, հանգիստ, մի րոպե, ապահով եք իմ խոսքը, ապահով եք իմ խոսքը։ Ուրեմն դուք փորձեցիք մեզ կզացնել, մենք չենք կզել։ Դուք կներկայանաք, դուք կներկայանաք, դուք կներկայանաք։ Վերջնական գիտությունների թեկնածու որտեղ եք աշխատում դուք։ Որտեղ եք աշխատում։ Չէ, ասա, որտեղ եք աշխատում։ Մենք առողջության ապահովագրություն ենք ստեղծել, մենք պետություն ենք ստեղծել։ Ուրեմն, լսեք, լսեք ինչ, ի՞նչն եմ քանդում, ի՞նչն եմ քանդում։ Դուք ովքեր եք։ Եթե դուք ռոբն եք, մենք ձեզ կզացնելու ենք։ Եթե դուք ռոբն եք, ռոբին էլ ենք կզացնելու, Կարուգացուն էլ ենք կզացնելու, Գագոյին էլ ենք կզացնելու, Սերժին էլ ենք կզացնելու։ Եթե դուք ռոբն եք, ռոբին կզացնելու եմ, ռոբին կզացնելու եմ։ Հիմա եմ անել, կզացնել եմ և կզացնելու եմ։ Եթե դուք ռոբն եք, ռոբին կզացնել եմ, կզացնելու եմ։ Ես հայ եմ։ Ես հայ եմ։ Հայ եմ, պետություն ունեմ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ձեր ռոբը գնդակահարել է, գնդակահարել է։ Ես չեմ գնդակահարել։ Ես հարի, ինձ ձեր ասած, ինձ ռոբը դուք, դուք, տասնյակներով ես բավարարչափով ձեզ լսեցի, բավարարչափով ձեզ լսեցի։ Կզած մարդիկ։ Ուրեմն, եթե դուք ռոբն եք, եթե դուք ռոբն եք, ռոբին կզացնելու եմ, ռոբը նստելու է, ռոբին սատկացնելու եմ, Կարուգացին էլ եմ սատկացնելու։ Կարուգաց դուք եք կզել, դուք եք որ փախել եք, փախել եք, ռոբը, մի րոպե, արի մի րոպե մի գնա, ռոբը, Սերժը և մյուսները, ովքեր, մի րոպե, հանգիստ, լսեք, ես ձեզ լսեցի, դուք էլ ինձ լսեցիք, ես ձեզ լսեցի, ուրեմն այն մասկերքով, որ Ղարաբաղի ակցենտով խոսում են, դրանք փախածներն են, փախածները, Ֆերրարի ֆորսաժով փախել են պատերազմին, մեր երեխեքին էլ քչել են, մեր երեխեքին էլ լքել են, լքել են, ռոբին էլ են կզացնելու, Սերժին էլ են կզացնելու, Կարուգացին էլ են կզացնելու, Գագոյին էլ։ Մի լավ բան անեի, 8 տարի հնարավորություն։ Հեսա կասեմ, առողջության ապահովագրություն, թոշակ, բնակարան, մի միլիարդ, մի միլիարդ, մի միլիարդ։ Քո հետ խոսալու չունեմ, ես էլ Բան չեք եկել, ոչ, ոչ, կանգնեք, կանգնեք և պետք է լսեք, և կանգնեք, և ասում եմ, կանգնեք և լսեք, կանգնեք, և ես ասում եմ, այն Ղարաբաղի ակցենտով, մի րոպե, այն Ղարաբաղի ակցենտով, լսեք, լսեք, Ես Ղարաբաղի ակցենտով որ մասկետով, մի րոպե լսի, մի րոպե սպասեք, Ղարաբաղի ակցենտով, մի րոպե սպասեք, Շատ լավ ես ճանաչում։ Շատ լավ է։ Մի րոպե։ Իհարկե լավ է։ Ասում եմ, Ռոբից կզացնելու եմ, Ռոբից կզացնելու եմ, չոքացնելու եմ, սատկացնելու եմ, կալուգացնելու եմ, կզացնելու եմ, սատկացնելու եմ, չոքացնելու եմ, Ողորմելիներ։ Ողորմել են գտել։ Ու ասում եմ, այն տարի ինչ էիք անում։ Երկիր ենք սարքում, պետություն ենք սարքում։ Քանդել ես երկիր։ Դուք եք քանդել, դուք եք քանդել, Ղարաբաղով թալանել եք։ Եվ ես ասում եմ, այն Ղարաբաղի ակցենտով մասկավորվածները, որ բան են տարածում վիդեոն, դուք փախած լակոտներ եք, հանեք ձեր մասկեքը, հանեք ձեր մասկեքը, այս տակներ, այ փախածներ, այ մեր երեխեքին հակառակորդի առաջ մենակ Ղարաբաղի ակցենտով մասկեքով վիդեո են տարածում։ Ասում ենք, դուք վախկոտ համբալներ եք, ովքեր փախել եք մարտադաշտից։ Հանեք ձեր մասկեքը, հանեք ձեր մասկեքը, Ռոբի լակոտներ, Սերժի լակոտներ, Գագոյի լակոտներ, կալուկ, չոքցնելու եմ սաղիք, հատ-հատ մասկեքները կոխելու եմ համապատասխան տեղերը։ Իմացա։